որտեղ է թիվ 1 ընտրատարածքի հանրապետական թեկնածուն հանդիպում իր ընտրողների հետ։ Երբ են տալու հաշմանդամոթաչուների փոխհատուցումը։ Ապագան հաշվարկող մաթեմատիկոս Աստղագետ Էլյա Հովանեսյանը հրաժարվում է հայտնել, թե ով է հաղթելու առաջիկա նախագահական ընտրություններում, բայց հավաստիացնում է, որ դեկտեմբերի 21-ին աշխարհի վերջ չի լինելու։ Անդրադառնալով այսօրվա քաղաքական գործիչներին, նա վստահություն է հայտնել, որ տիեզերքը նրանց ծրագրերը կխառնի։ Դրանք, ովքեր այսօր մեծ հաջողությունների մեջ են, 2 տարի է սահմանը։ 2 տարուց հետո նրանց դժվարություններ են սպասում, իրենք տեղյակ չեն։ Այսօր Արարատի եւ Վայոց ձորի դատարանը հարցին խոշտանգած կեսուրին Հայկանուշ Միքայելյանին վճռեց դատապարտել 4 տարի ազատազրկման։ Ըստ վճռի Հայկանուշի նկատմամբ պետք է կիրառվի համաներում, ինչը նախատեսում է չկրած պատժի ժամկետը կրճատել 1/3-ով։ Վճռից դժգոհ մնացին թե հարցի եւ թե սկեսուրի կողմերը։ Եթե կա այս երկրում օրենքի արժանապատվություն, թո իհարկե, եթարկեն մարդուն յազապարտակների սուտ մատուցան համար օրենքի։ Դիմելու է անպայման։ Որովհետև սպիներով հաստատ ոչ մի իդեալ աղջիկ չի ցանկանա ոչ ապրել, ոչ էլ ստեսքով, ոչ մի չի ցանկանա ապրել։ Լեզվաբան Դավիթ Գյուրջինյանը եւ գիտությունների դոկտոր Դավիթ Գասպարյանը գտնում են, որ հայոց պատմության բուհական դասագրքում մարտի 1-ի դեպքերը կողմնակալ են լուսաբանված։ Դավիթ Գյուրջինյանի կարծիքով պիտի ձեռնտու մնայի ներկայացնել։ Դա հավես չի լինել այսինքն այդ մասը դեռ բավեր ուղղակի ժամանակագրություն տալ, որ այսինչ օրը եղավ ընտրություն, այսինչ օրը եղան բախումներ եւ վերջ։ Այսօր Ամերիկյան համասարանում Ավստրալիայի Քվինսլենդ համասարանի տնօրեն Սալիմ Ալին ներկայացրեց, թե աշխարհի տարբեր երկրներում հանք արդյունաբերությունը որքան ազդեցություն ունի համախառն ներքին արդյունքի վրա։ Նրա ներկայացրած աղյուսակում Հայաստանը բացակայում էր օրհուս կենտրոնների իրավաբան Արթուր Գրիգորյանի տեսակետից։ Այն, որ կառավարությունը հանք արդյունաբերությունը հրճակել է որպես տնտեսյան գերակա ճյուղ, բայց այդ ճյուղը էական ազդեցություն չունի տնտեսական զարգացման վրա, նշանակում այնտեղ կա հսկայածավալ կոռուպցիա։ Դեկտեմբերի 3-ին նշվելու է հաշմանդամների միջազգային օրը, որին նվիրված էր այսօրվա անիպների վրա խորագիրը գրող ֆլեշ մոբը։ Միջոցառումը, որին մասնակցում էին ոչ միայն հաշմանդամներ, նպատակ ուներ ուշադրություն դարձնելու քաղաքում թե քահարտակների ցակավությանը։ Ըստ Ունիսոն հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Ալավերդյանի, Հայաստանը, ի տարբերություն ասեմ հարևան երկրների, ունի որոշակի առաջընթաց, բայց մենք բավարարված չենք դրա ժամկետներով։ Տեմպերը շատ դանդաղ է։ Այսօր տեղի ունեցավ հիշատակարանների հիշատակարան գրքի շնորհանդեսը, որի հեղինակ Վահե Հակոբյանը 1 տարի առաջ ինքնասպան է եղել։ Գրող Վահան Տերղազարյանը ներկայացրել է գրքի բովանդակությունը։ Գրքի մեջ կան եւ գիտական բաներ, խաղաղագործության միջազգային բաներ, միջազգային հարաբերություններ, գեղարվեստական մասեր, պատմագիտական էքսկուրսներ կան։ Ըստ քաղաքագետ Արմեն Աղայանի, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման, ինչպես նաև Հայաստանի հետագա զարգացման համար եվրոինտեգրման ճանապարհը վտանգավոր է, եթե մենք ընտրում ենք մի ռազմավարություն, որը ենթադրում է եվրոինտեգրացիա, ինչ որ լիբերալ-դեմոկրատական կարգ, դա նշանակում է պետք է հրաժարվենք մեր հավակնություններից, այդ թվում Ղարաբաղից, քանի որ ցանկացած եվրոինտեգրում ենթադրում է նախ նեղ տարածաշրջանային ինտեգրացիա, կարծում է քաղաքագետը Օրվա Լերահոսը։ Ե2-Ե4 քայլն արվել էր մինչև ԵԺԿ նախագահի ժամանումը ազգային ժողովի նիստերի դահլիճ, պատգամավորման Վելբադյանը պարտիան շարունակեց նաև ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի և ԵԺԿ նախագահ Վիլֆրիդ Մարտենսի ելույթների ժամանակ, վերջինս եկել էր ասելու. Քաղաքացիական հասարակությունը պետք է մուտք ունենա խորհրդարան և շփվի պատգամավորների հետ։ Քաղաքացիական հասարակությունն ազգային ժողովում էր, նրանցից մեկն ինքնուրույն հնարավորություն չուներ նիստերի դալիչ մուտք գործելու, օգնեցին, մտավ, մյուսներն ավելի շատ շփվում էին միմյանց հետ, քան մի քանի պատգամավորների։ Այնուամենայնիվ երիտասարդների համար պահը պատմական էր, դալիճում են Մարտենսը և Եվրանեստի փոխնախագահը։ Հայաստանին այլևս ոչ ոք չի կարող ելնել այս եվրոպական ինտեգրման տեմպերի։ Քաղաքացիական հասարակության երիտասարդները հարցեր ունեին բարձրացիչյան հյուրերին, ասենք ինչու է կազմակերպությունը կոչվում Եվրանեստ, ինչպես կարելի է կանանց ակտիվորեն ներգրավել քաղաքացիական հասարակության մեջ։ Հյուրերն անդրդվելի էին, նախ պետք է ուժեղացնել ժողովրդավարական գործընթացները Հայաստանում։ Բռնապետական երկրի ես չէի ասի Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետությանը, որով երիտ խորհրդարանական Կարեն Սիմոնյանն առաջարկում է Հայաստանը համեմատել Ադրբեջանի հետ, բռնապետությունն այնտեղ է, իսկ Հայաստանում նույնիսկ իշխանություն է փոխվել։ Հենց կոնկրետ 91 թվականին կոմունիստական կուսակցությունը փոխվեց Հայաստանի անկախ հանրապետության կուսակցություն։
Գեղեցկուհի Մարինե Աշրաֆյանը, Մարտենսի և Յասեկ Վոլսկու հետ հանդիպումների տպավորությունները պետք է ամփոփի իր իկունը։ Ինքը նույնպես կարևորում է նրանց այցը, թեպետ ժողովրդավարական լուրջ խնդիրներ, ասենք խոսքի ազատության ոլորտում, չի տեսնում Հայաստանում։ Ես չեմ կարծում, որ մարմինը սահմանափակված վիճակում է հիմա գտնվում։ Ասենք այդ տեսանկյունից հեռուստատեսությունը ևս։ Ի դեպ, խնդիրներ տեսնում է մեր ԲՀԿ-ական զրուցակիցը, սակայն նա էլ կարծում է, որ պետք է բարձրացնել երիտասարդների դերը։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը այսօր կիսատ թողեց կառավարության ներկայացրած հարկային փոփոխությունների փաթեթիկ քննարկումը։ Հանձնաժողովի 17 անդամներից նիստին ներկա էր ընդամենը 4-ը։ Բացակայում էր նաև հանձնաժողովի նախագահ Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր Վարդան Այվազյանը։ Հանձնաժողովի փոխնախագահ Միքայել Մելքումյանը ստիպված ընդմիջում հայտարարեց, սկզբում պատճառաբանելով պատգամավորների բացակայությունը, իսկ հետո հարկային փաթեթի հետ կապված հարցեր կային, որը պարզաբանվում են հիմա։ Այսինքն մենք ուզում ենք դա պարզաբանվեն, մենք նոր հանձնաժողով քննարկենք։ Ընդմիջումը նախատեսվածից ավելի երկար տևեց, որի ընթացքում պատգամավորների թիվը ոչ թե ավելացավ, այլ պակասեց։ Հարկային փաթեթի քննարկումները տեղափոխվեցին դեկտեմբերի 3-ին ազգային ժողովի առաջկա քարորիայից ընդամենը 1.5 ժամ առաջ։ Ֆինանսների նախարարի տեղակալ Սուրեն Կարայանը մեսեջ զրույցում փորձեց ներկայացնել իրենց նախաձեռնած փոփոխությունների կարևորությունը։ Այն բոլոր կազմակերպությունները, որոնք որ իրենց ծրագրերը կներկայացնեն կառավարության քննարկման և կառավարության կողմից հավանություն կստանան, և այդ ծրագրերի շրջանակներում կստեղծվեն նոր աշխատատեղեր, պետությունը առաջիկա 3 տարիների ընթացքում ինքը կփոխատուցի այդ նոր աշխատատեղերի աշխատավարձները։ Ի տարբերություն կառավարության ներկայացուցիչի Հայ Հեղափոխական Դաշնակցության պատգամավոր Արմեն Բաբայանը փաթեթում մի շարք մտահոգիչ կետեր էր գտել։ Մասնավորապես նա անընդունելի է համարում Մաքսային օրենսդրության 87 հոդվածում կատարված փոփոխությունները։ Մաքսային կոմիտե ներկայացված փաստաթղթերի ցանկի մեջ փաստաթղթերի կեղծ լինելը, իսկությունը պարզելու համար ինքը հենց Մաքսայինը դիմեր համապատասխան քնչական մարմիններ հետագային պարզելու համար, ինքը չդառնար դրա որոշով։ Ամենուր փատնույն ժամին Հայազգային կոնգրեսի անդամները եւ համագիրները հավաքվում են Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության մոտ, հիշեցնելու, որ Հայաստանում այսօր 4 քաղբանտարկյալ կա։ ՀԱԿ-ը քաղբանտարկյալ է համարում իր 4 ակտիվիստներին, որոնք անազատության են դատապարտվել 6-ից 2 տարով։ Նրանցից այսօր կալանքի տակ է միայն Տիգրան Առաքելյանը։ Նեմեծ ռոբոշան ճունա մանագալի։ Իր հանցաբորների այդ քեշտերին ինչ ա արեցի գոյին։ Ինչա պայքարում արդարության համար։ Բողոքի ակցիայի մասնակիցները այսօր դատախազության մոտ եկել են 2 դդումով, որոնք ըստ նրանց խորհրդանշում են երկրի իշխանություններին եւ առաջին հերթին մեր արդարադատության համակարգը։ ՀԱԿ-անդամները վստահեցնում են, որ 2011 թվականի օգոստոսի 9-ին Կարապի լճի հարևանությամբ ոչ թե ՀԱԿ ակտիվիստներն են բախվել ոստիկաններին եւ նրանց նկատմամբ ուշ կիրառել, այլ ոստիկաններն են սադրել նրանց։ Հայաստանում համանացական կարգերականները, Հայաստանը առանցքային բարդակյա տեսնելու ուղի հոգին անընդհատիկ ուշքի նայել, թե իրենք ինչպես են վերաբերվում։ 69 հաշմանդամոթաչու արդեն 7 տարի է չի ստանում իր հասանելի գումարը։ Նրանք այսօր Սերժ Սարգսյանի նստավայրի մոտ էին եւ ուզում են հավատալ, որ վերջինս կվերականգնի արդարությունը։ Սահմանադրության գարանտը նախագահն է։ Մենք էլ եկել ենք, ասում ենք, պաշտպանեք մեր սահմանադրական իրավունքները, որտեղ դատարանները չեն պաշտպանում։ Ես ավիատեխնիկ բրիգադին եմ աշխատել։ Ինքնաթիրի վրա աշխատելու ժամանակ աշանի վրայից ընկել եմ ցած։ Գլուխս վիրահատել, երկրորդ կարգի աշխատամ եմ դասել։ Իրան պետք է վճարեն, ասա թիվը 40,800 ամսական ավել։ Նախկին օթաչուների խոսքերով 2003 թվականին Ռոբերտ Քոչարյանի հրամանով հայկական ավիաուղիները վաճառվեց Արմավի անկերությանը, որն էլ որպես իրավահաջորդ չճանաչվեց։ Այսօր ինքը միլիարդներ ունի, մենք ստեղ կանգնած որփիպես ասում ենք մեր առողջության փոխհատուցումը տվեք, միջև երբ սենց պետք է լինի վերջապես։ Օթաչուները կասկած չունեն, որ Ռոբերտ Քոչարյանը կանխամտածված է վաճառել ավիաուղիները վերջին իսկնանկացնելու համար։ Այդ չվերթները ամենամեռած օրը վերում են $500,000 աբարոտ օրը, մեռած, իսկ լավ օրը 1,800,000-ի։ Ոնց տվեց իր առանց պարտավորության։ Բատական խամատատված սնանկություն չի։ 7 տարի առաջ հաշմանդամոթաչուները 118-ն էին, նրանցից 49-ն արդեն մահացել են։ Ամենաճիշտը Թոնինն է։ Արդար, մաքուր, ցախվառում ենք, մարդիկ լավ-լավ խմեն։ Ժամանակին Եղվարդում չկար միտում, որ նի լավաշը չթխեր սեփական թոնրում։ Այսօր քաղաքում ընդամենը մի քանի թոնիր է մնացել։ Մարդիկա 4-5 մեշոք հաց են թխը, բայց եթե որակով չնի հացը կմնա։ Մշակում են, լավ չորացնում են, լավ ամեն ինչ իր տեղն առնում, հացի որակն էլ լավան։ Կարան տարով էլ պահին։ Ավանդույթի համաձայն լավաշ թխելու համար թոնրի կրակը պարտադիր պետք է վառվի աթարով ու խաղողի մատերով, իսկ խմորը պետք է հունցեն 1 օր առաջ։
Ոչ վաղանցյալում եղվարցիների համար լավ թխելը պատվի հարց էր, քանի որ իրենց համայնք հանրապետությունում համարվում էր ցորենի հայրենիք։ Հայրենական մեծ պատերազմի տարիներին հանրապետության զգալի հատվածին հացով ապահովել է հենց եղվարդը։ Հին եղվարցիների չատերի տներում այսօր էլ դեռ պահպանված են կես դարից ավելի պատմություն ունեցող հացի պահարանները։ Սահակյանների տան պահարանը մոտ 70 տարեկան է և դեռ ծառայում է իրենց։ Եղվարցիների խոսքերով այսօր ավանդույթները կամաց-կամաց վերանում են և մեր սեղաններին հայտնվում են անորոշ պարունակությամբ և առողջության համար խիստ կասկածելի հացեր։ Պատրաստում են էլեկտրական լարերի, չգիտեմ, գազով են թխում։ Իսկ եղվարդյային տներում, որտեղ դեռ լավաշ են թխում, տանշեմից ներս մտնելու դեպքում, եթե ցանկանում ես չվիրավորել տանտիրոջը, պետք է հանդեսես նրա լավաշը։ Կիրակի օրը թիմ 1 ընտրատարածքում տեղի են ունենալու ընտրություններ падգամավորի Թափուր տեղի համար։ Իշխանության տեխնացուն Ռոբերտ Սարգսյանը ողջ կարոզարշավի ընթացքում աչքի էր ընկնում пассив պահվածքով։ Փոխարենը ակտիվ էին ավանի եւ նոր-նորքի պետական հաստատությունները, սկսած թաղապետարանից մինչեւ մանկապարտեզները, որոնք լծված էին իշխանության տեխնացուի հաղթանակը ապահովելու գործին։ Այս գլխավոր թեման 26-որ տևած քարոզարշավի ընթացքում թիվ 1 ընտրատարածքի ընտրողների խոսքերով իրենք այդպես էլ չհանդիպեցին հանրապետական падգամավորի տեխնացու Երևանի քաղաքապետի աներօրթի Ռոբերտ Սարգսյանին։ Եկուզ հենց մեր շենքի մոտ է իր ընտրական։ Ես չեմ հանդիպել, չգիտեմ։ Ես չեմ հանդիպել։ Ես չեմ տեսել։ Երևի անհատական կուսակցական իրանց շտաբներում կարող է։ Միջդեռ Ռոբերտ Սարգսյանի նախընտրական շտաբի պատասխանատու Գագիկ Մելիքյանը վստահեցնում է. Մեր տեխնացուն հանդիպել է, հանդիպելու է ու ընտրությունից հետո էլ առավել ևս հանդիպում նրա ունենալու։ Վաղն արդեն լրության օր է, գործող օրենսդրությունը քարոզարշավն արգելում է, որպես падգամավորի տեխնացու Ռոբերտ Սարգսյանի հետ զրուցելու վերջին հնարավորությունն այսօր էր։ Տեխնացուն հիմա գտնվում է շտաբներում։ Այս պահին ես կոնկրետ չգիտեմ ոչ թե։ Պարոն Մելիքյանն այսօր արդեն վստահ է, որ թիվ 1 ընտրատարածքում հաղթելու է հանրապետականի տեխնացուն և գտնում է, որ դրա համար ունի բոլոր հատկանիշները։ Իր համեստության առաջին հերթին, իր գործնական կարողությունների երկրորդ հերթին, իր լավ մարդ լինելու երրորդ հերթին, բնակչության կողմից ընդունված լինելու չորրորդ հերթին, հանրապետական կուսակցության 5 անդամ լինելու համար։ Մինչ մենք փնտրում էինք Ռոբերտ Սարգսյանին, այսօր ազգային ժողովում իր կուսակցի քարոշչությունները իրականացնում հանրապետական խմբակցության ղեկավար Գալուստ Սահակյանը։ Նա նաև անդրադարձավ այն լուրերին, թե հանրապետական կուսակցությունը ընտրողներին գումար է բաժանում։ Ամեն ընտրություններից հետո փոխանակ քաղաքական թիմերը ընդհանուր առմամբ մեղադրվել։ Մեղադրվում է ժողովուրդը, իբրև թե ժողովուրդը փող է վերցնում գալիս է ընտրությունների։ Իհարկե հնարավոր է նաև երկուս տեղել ինչ որ բաներ արվել։ Թիվ 1 ընտրատարածքում падգամավորի մանդատի համար դեկտեմբերի 2-ին կպայքարեն 3 տեխնացու՝ հանրապետական Ռոբերտ Սարգսյանը, ժառանգության անդամ Ստեփան Սաֆարյանը և ՀԺԿ-ից ինքնառաջադրված Էդուարդ Պետրոսյանը։ Թեև ՀԺԿ-ն պաշտպանում է Ստեփան Սաֆարյանին, սակայն պարոն Պետրոսյանը չի հրաժարվում ընտրապայքարից։ Դա իրանց խնդիրն է, ես գաղափարապես ամուր ու մաքուր ՀԺԿ-ական եմ հիմա, մինչև վերջել կլնեմ ՀԺԿ-ական։ Պետք չէ Էլյա Հովանեսյան լինել գուշակելու համար, թե ինչով են Կիրակի օրը ավարտվելու թիվ 1 ընտրատարածքում ընտրությունները։ Ավելին, պետք չէ օշտված լինել Վանգայի ընտրունակություններով, կանխատեսելու համար, թե ինչով է Ռոբերտ Սարգսյանը զբաղվելու ազգային ժողովով։ Նա պարզապես ավելացնելու է իշխող կուսակցության կոճակների թիվը։ Օրվա գլխավոր թեման կամփոփենք հյուրասրահում։ Ամեկ Պլյուսի հյուրասրահում է ժառանգություն կուսակցության անդամ Ստեփան Սաֆարյանը։ Պարոն Սաֆարյան, արդյոք մենք կարող ենք ասել, որ այս ընտրություններով թիվ 1 ընտրատարածքում իշխանությունը փորձարկում է այն մոդելը, որը կիրառելու է նախագահական ընտրությունների ժամանակ։ Վստահաբար կարող եմ ասել, որ այո, որովհետև այս ընտրություններում իշխանությունը շատ հետաքրքիր տեխնացու է առաջադրել, որը չի հանդիպում, չի խոսում, չի բանավիճում, հրաժարվում է գալ որևէ ձևով հրապարակային երկխոսության դաշտ, բանավիճել մրցակցի հետ, եւ նաեւ այս ընտրություններում իշխանությունը պարզապես փորձարկում է վարչական ռեսուրսի ողջ կարողությունները պարտադրանքով եւ այլ եղանակներով ուղղակի քվեներ ապահովելու առումով։ Հետեւաբար, կարծում եմ, նախագահական ընտրությունների համար սա չափազանց կարեւորագույն փորձարկում է։ Հանրապետական կուսակցության անդամները հերքում են վարչական ռեսուրսի կիրառումը թիվ 1 ընտրատարածքում, հերքում են նաև, որ դպրոցներում և մանկապարտեզներում քարոշչություն է վարվում։ Դուք ունեք հնարավորություն ապացուցելու հակառակը։ Ես ունեմ ապացույցներ, ապացուցելու ցանկություն չունեմ, որովհետև դրանից ոչինչ չի փոխվելու, բացի այդ մարդկանց հարվածի տակ դնելը։
մի բանական հայտ է, որ եթե անգամ նրանք հայտարարում են, որ նման բան չի եղել, ապա այն մարդիկ, ում ասել են, ում պարտադրել են, մանկավարժ կլին, թե ծնող, թե թաղապետարանի աշխատող, իրենք ամենալավը գիտեն, եւ ընդհանրապես թիվ 1 ընտրատարածքի բնակիչները ամենալավը գիտեն, այդպիսի բան եղել է, թե ոչ, եւ այստեղ նրանց դիրքորոշումը բացարձակապես համընկնում է Ստեփան Սաֆարյանի դիրքորոշման հետ. Դուք փորձել եք շփման մեջ մտնել ձեր մրցակցի հետ, այսինքն բանավիճել, չգիտեմ, հանդիպել, խաղի կանոններ մշակել եւ այլն։ Շաբաթներ առաջ ես ասուլիսի ընթացքում հերոստաբանավեճի առաջարկեցի հերոստանկերություններից մեկը, մասնավորապես կենտրոն հերոստանկերության օրվագից հաղորդում եւ նրա մեկնաբան Պետրոս Խազարյանը հրապարակավ հայտարարեցին, որ պատրաստ են կազմակերպել այդ բանավեճը, բայց այսօրվա դրությամբ արդեն իսկ վերջնականապես պարզ է, որ մրցակիցը խուսափում է գալ բանավեճի։ Մեր հասարակությունը այն վիճակում է, որ կարող է ազատ ընտրություն կատարել, թե սոցիալական բերրի տակ կգված կանի այն, ինչ որ իշխանությունը պահանջում։ Երևանի ընտրողը մի փոքր տարբերվում է մարզերի ընտրողներից, եւ եթե այստեղ անգամ մարդիկ այս կամ այն գայթակղությունից գայթակղությանը տրվում են, վերցնում են ընտրակաշար կամ տալիս են իրենց անձնագրային տվյալները եւ նաեւ համաձայնում են քվեարկել իշխանության տեխնացուի օգտին, դա դեռևս չի նշանակում, որ նրանք միանշանակ այդպես էլ վարվելու են։ Ես դա տեսել եմ 2007 թվականին, 2012 թվականի մայիսի 6-ին, որ անգամ այն մարդիկ, ովքեր համարվել են իշխանական տեխնացուի ընտրազանգվածի մի մաս, այնուամենայնիվ իրենց քվեն տվել են ինձ, եւ ես վստահ եմ, որ Երևանի ընտրողին մի փոքր ավելի դժվար է վերահսկել, իդեպ դա թույլ չենք էլ տալու, եւ նրանք քվեախցիկում լինելու են բացարձակապես միայնակ, այնտեղ լինելու են 35,000 ժողովի անդամներ, 35 վստահված անձեր, դիվանագետներ, լրագրողներ եւ շատ-շատ մարդիկ, որոնց մոտ ուղղակի այդ թաղում գլուխ գովացողները թե հսկելու են մարդկանց քվեարկությունը, որևէ անելիք չունեն եւ չեն կարող ունենալ։ Հետևաբար ես կարծում եմ, որ նրանք ազատ քվեարկություն կատարելու հնարավորություն կունենան, եւ իդեպ միայն սոցիալական խնդիրները չէ, որ ազդում են, կա նաեւ վախի գործոնը, որը ես տեսել եմ Ավան համայնքում, կա նաեւ վարչական լծակների կիրառումը, որի մասին ասել են թաղապետարանում աշխատողները կամ որևէ հիմնարկում աշխատողները, ովքեր իրեն զորակցության խոսքերն են ուղարկել ինձ, խնդրելով ճիշտ հասկանալ, թե ինչու իրենք չեն գալիս ինձ այդ հանդիպման, եւ այսպես շարունակ, բայց այդ մարդիկ ես վստահ եմ, որ քվեախցիկում հնարավորություն առնվազն կունենան ազատ քվեարկություն կատարելու։ Ինչ կանեն նրանք, մենք կարծում ենք կտեսնենք դեկտեմբեր 2-ին։ Իսկ անտարբերությունը, ծուլությունը։ Կա հիաստափություն, հիաստափվածներ կան այն մարդկանց շրջանում, ովքեր ընտրել են նախկին տեխնատուների իշխանությունների եւ այսօր հիաստափված են։ Կան մարդիկ, ովքեր ընտրել են ինձ եւ նաեւ շատ դեպքերում ասում են, որ միևնույն է իշխանությունը իր ուրեմն իրեն հայտնի մեթոդները գործադրում է, բայց չհաշված այս հիաստափություններին, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ զգալի մասի մոտ կա մասնակցելու ցանկություն։ Շնորհակալություն։ Տեսել եմ, շնորհակալ։ Իմ զրուցակիցներ՝ ժառանգություն կուսակցության անդամ Ստեփան Սաֆարյանը։ Ոստիկանությունը ապօրինի ծառահատման կասկածանքով Բերման է ենթարկել Կապան քաղաքի Երկաթուղայինների փողոցի 33-ամյա մի բնակչի։ Նրա ՎԱԶ 2102 մեքենայով հանդերձ բնակիչը խոստովանել է, որ նոյեմբերի 25-ից 28-ը Սյունիքի մարզի Ճակատան գյուղի Հարակից անտառում ապօրինի ծառեր է հատել։ Մեր մարզային լուրերը։ Ալավերդի քաղաքի Ենգելս փողոցի թիվ 3 շենքի բնակիչների մեծ մասը լքել են իրենց սեփականաշնորված բնակարանները եւ վարձով են ապրում։ Պաճառը շենքի անմխիթար վիճակն է, շենքում չկան կենցաղային տարական պայմաններ, այն ամերոպե կարող է փլուզվել։ Սա անհնար է այստեղ ապրելը, փլվում ախր ոտի տակ, պոլը փլվում է։ Մի օր է գլխի տնկնի, հետո ինչ։ Ես կացարան եմ ուզում, գլխից ծածկ եմ ուզում։ Հա, ահով դողով ենք ապրում, որովհետեւ ճամփով որ մեքենաներն անցնում են, շենքը դղրդում է։ Հնարավոր չի, առանց այն էլ շենքը անմխիթար վիճակում է, ոչ մի բան չի արվում։ Իմ կարծիքով շենքը չի փլվի, ուղղակի շենքը չի փլվի, բայց կենցաղային պայմանները դեռ չկա, կես դար անցել է, ամենայն հավանականությամբ կարող է ճանաչվի որպես վթարային շենք։
Երևանի Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի մասնագետներն այցելել են Սյունիքի մարտ տրամադրելու մասնագիտական խորհրդատվություն։ Հետազոտվել են մի քանի տասնյակ այցելուներ, եթե մեղրիում շատ են վիրահատական դեպքերը, ապա կապանում կատարախտի եւ ցանցաթաղանթի բորբոքումները։ Հիմնականում վիրահատված հիվանդ ենք նայել այսօր, խորհուրդներ ենք տվել, դեղորայքային շտկումներ ենք արել, ճնշում ենք աչքի չափել, նմանատիպ բաներ։ Մեղրիում, ագարակում շատ են վիրահատական պաթոլոգիաները, շատ են հանդիպում։ Ընդ որում խորհուրդ եմ տալիս, ասում եմ եկեք ստեղ ղափանում վիրահատվեք, չգիտեմ։ Ես մեկը երկու անգամ, իսկ ես մեկը միակ, ես մեկը հենց ես տարի են ապերացիա արել, էլ արդեն համարա այսքանից հեռու ոչ ինչ չէի տեսնում, բայց հիմա շատ լավ տեսնում եմ, մենակ հիմա էլ մոտիկն եմ դժվարանում։ Մոտիկան անել ես մի կես մետրի վրա, որ նկարը տեսնի։ Ինչպես Հայաստանի բոլոր մեծ ու փոքր քաղաքներում, այնպես էլ Ալավերդիում, շենքերի տանիքների մեծ մասը խարխուլ են եւ խնդիրներ են առաջացնում հատկապես վերջին հարկում ապրողների համար։ Իսկ Ալավերդու համատիրություններում պատճառաբանությունը մնում է նույնը։ Թող բնակիչները վարձերը մուծեն, մենք էլ կվերանորոգենք նրանց տանիքները։ Իմ կողինը բերել եմ այս միջանցքում, միայն միջանցքումն եմ քնել, որովհետեւ հնարավոր չէ տանը քնել սենյակներում, լրիվ խոնավ է, սաղ ջուր է։ Ես այնքան մամաներ էի շարում, այնքան բաներ էի շարում դնում էի, որ տակի հարևանին նեղություն չտար, բայց էլի հասնում էի նրան էլ։ Շագրգրված մարդիկ շատ կան, մանավանդ 5-րդ հարկի ապրողները, իրենց բնակարանները անմխիթար վիճակում են, բայց բոլորն են պարտավոր իրենց պարտքերը վճարելու։ Ով եթե մեծ պարտքեր ունի, ասեն գոնե 50%-ի չափով վճարի, մնացածներն էլ ապահով են այդ գումարը, որպեսզի մտնի ծրագրի մեջ տվյալ շենքը։ Շիրակի մարզի մի շարք համայնքներ, այդ թվում Ախուրիկը, տարիներ շարունակ չի գազաֆիկացվել։ Ձմռանամիսներին բնակիչները բավարարվում են փայտով, աթարով եւ այն ամենով, ինչ ընկնում է նրանց ձեռքի տակ։ Հոգերը նոր բերին թապի նստեղ, ես էի բան, կերեցին ես, բոտում քեզ։ Մենք ծմերը գտացնենք փայտով, ատարով, հետո ինչ որ ձեռներս ընկավ, պեշկի մեջքը մտցնենք տակ։ Ատարի գալորիականությունը շատ փոքր է, բայց թե ելքը մենք ոնց որ թե ուրիշ ելք չունենք։ Մենք 7 համայնքի ղեկավարներով անձամբ դիմել ենք հանրապետության նախագահին եւ սպասում ենք։ Եթե Եվրասիական միության հետ լինեք, չեք կարող խորը հարաբերություն ունենալ Եվրոմիության հետ։ Եվրոմիությունը չի ստիպում, այլ առաջարկում է։ Պետք է տեսնեք, թե որն է ձեր սրտին ավելի մոտ։ Ռուսաստանն էլ չի ստիպում, այլ առաջարկում է։ Распространите среди жильцов нашего ЖЭКа. А если не будут брать, отключим газ. Կհանդիպենք երկու շաբթի։